Սեպտեմբերի 6-ին ոստիկանության վաղարշապատի բաժին դիմաց քաղաքացին հաղորդում էր տվել, որ սեպտեմբերի 5-ին Պանամայի քաղաքացի ներկայացած Վոմեն Ջոնսոն ու նրա եղբայրը Երևանի հյուրանոցներից մեկում իր ներկայությամբ պատրաստել են 3 հատ $100 թղթադրամ։ Դրանցից մեկն իրեն էին տվել ու վստահեցրել, որ իրական թղթադրամի նման կարող է իրացնել։ Նյութերի նախապատրաստման ընթացքում ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, Արմավիրի մարզային վարչության և վաղարշապատի բաժնի ծառայողների համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումներով ճշտվել է քաղաքացու նշած անձանց ինքնությունը։ 34 և 37 համյա օտարերկրյա քաղաքացիներ էին։ Պարզվել է, որ օտարերկրացիները կեղծ թղթադրամներ պատրաստելու պատրվակով ոստիկանություն դիմաց անձից պահանջել էին $1,000,000։ Սեպտեմբերի 14-ին ժամը 15:45-ին նրանք հայտնաբերվել են Մարիա քաղաքի Տիգրան Մեծի պողոտայում և իրենց վարած Hyundai Elantra ավտոմեքենայով հանդերձ բերման ենթարկվել ոստիկանության վաղարշապատի բաժին։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության վաղարշապատի բաժնի պահպանվող հատուկ տարածք և կնիքվել։ Կատարվում է նախաքննություն։